inchuchen parum zikera khelagar yes elchem yerkum im yerknel em are inchuchen parum zikera khelagar yes elchem yerkum im yerknel em are Ռեկորդային արդյունքներ ունեցող TikTok հավելվածը մեծ տարածում գտավ ամբողջ աշխարհում։ Այն մեծ արագությամբ տարածվեց նաև հայկական միջավայրում։ Գրանցվելով ժամանցային այս հարթակում և տեղադրելով կարճամետրաժ տեսահոլովակներ, հետևորդների գնահատականի արդյունքում ունենում են և դիտումներ, և հավանումներ։ Մեր հայրենակից Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի բնակիչ Արկադի Սերոփյանը նույնպես հետաքրքրվեց այս հավելվածով, և նրա ջանքերն ապարդյուն չէին։ Շատ կարճ ժամանակահատվածում նա կարողացավ ձեռք բերել տասնյակ հազարավոր բաժանորդներ և միլիոնավոր հավանումներ։ Ինչը ստացվավ իմ ես տիկտոկայի եթերում, ասեմ, ես վաբշիմ չի դեռ դաժի ինչ բան է տիկտոկայը, աղբորոչս երեխան 4 տարեկան, տելեֆոնը ձերքեք, ասաց արի տիկտոկ նգարենք, ասե արի նգարենք, ու առաջ վիդյոնոր նգարեցինք, համարը միլիոնը պրասմոտր ելավ, ու եմ անի մետք ես չանցավ, արցավ տարի ու տարուկ ես ժամանակ, հետև նորից եկա խոփան Մոսկվա, սկսեցինք նույնսեր, մենք մեզի ձերկ առնելով, հանակ, իման վիդյոն էր կնգարեի, սենք թե երկ ես վապշեմ չեմ նգարեի, միշտ իմ ես ձայնով ես կնգարեի, դեվե ժամանակ եգավ անցավ երկու երեկ ամիս, կամացեն ֆոլերը շատըցան, այցի օր կամացեն մարդիկ հետեն հետաքրքրվին է, կոմենտներ կգրեն, էլի թազաբան հանե, գործի ժամանակ կաշխատեինք այդ տելեֆոնի ձեռքս տիկտոկով, հնդկական երգը, այդ ԵՕԱ-ն, Վերգոր իձի ամենաշատ բերեց առաջ, պրոստ լապատկը ժամանակ տեղին ես արմիադը պրիկոլ հանենք, այնք ինչ էր կստացվի, առաջ վիդյոն կնգարեմ, համարը 80 000 պրասմոտար, ու անընդհատ կոմենտարիաները կկարդայի, որ քեզի շատ ուժեղ սազեց, կարող եմ ադամ էլի փորձես, երկրորդ վիդյոն որ հանեցինք, արդեն ոչ թե մենակ հանեցի, հետս տղան լապատկով գիտարով, մտածեցինք եման ենենք, իտան շատ կինձ է օգներ, ու սկսվավ 2 միլիոն պրասմոտր, 3 միլիոն պրասմոտր, 4, 5, 7 միլիոն պրասմոտրով, ադման ու ես է մարդկանց կոմենտարիաները կարդեց, ես արդեն ինչ ասեմ, դուխ են տալիս, ու քնացի առաջ, հա, ճիշտ ներկար, որ շատ չուզողներ կային, շատ մարդիկ ասենք թե զանգենք է, մոդիկ են, բարեգամ են, ընկերներ են, ինչ կենես կե, մի դու քեզի ոտքի տակ ցգե, տարիքը դելած է, ու ժամանակ ընթացում սկսեցի մեր հայ աստղերուն հետը ծանոթանալ, ուղիղ եթեր մտներ, ու կամացին մարդիկ հասկացան, որ հա, էսի արդեն Իրանն է, ինքը կրնա ինչ-որ մի բանը մենե, ու այդ ձևի քնացինք առաջ, ու միջև այսօրվա օրով դաժե դավոյին գիտեք, չէ, այսօր արդեն հասցել եմ դավոյին հետ երկու հատ վիդեո նկարենք, երկուսս էլ հնդկական, ինքը գործին տեղը, ես էլ այսի ձևի, նոր նկարել քովին իրեն եկել եմ իստեղ։ Այս ամոկա զնդգի մե պելի բար այա հե, ճանե մն ջբ կհի դիլ քո պյար այա հե, अरे ऐसा मौका जिंदगी में पहली बार आया है जाने मन जब कहीं दिल को प्यार आया है दिल से दिल TikTok-ը սոցիալական հարթակ է, որը հնարավորություն է տալիս ստեղծել կարճ, պարային, ծիծաղաշարժ, ժամանցային տեսանյութեր։ Ունենալով մեծ հետաքրքրություն և զարգացում, այն կարողացավ դառնալ դերահասների և երիտասարդ տարիքի մարդկանց հիմնական զբաղմունքը։ Մեր այսօրվա հյուրի Արկադի Սերոփյանի հիմնական աշխատանքը շինարարությունն է։ Հենց աշխատանքի վայրում էլ նա նկարահանել է իր առաջին տեսահոլովակը։ Մինչ օրս Արկադի TikTok-յան էջին տեղադրված է մոտ 3000 տեսահոլովակներ։ Հիմա արդեն մի քիչ ամեն ինչ ծանր է։
չորս կողմից նայում ես մարդիկ տխուր, ամեն ինչը տխուր, տխուր։ Ես սկսեցի հումորային նկարում, գոնե 30 սեկունդ է տևի, ռոպեմա, ինչքան ժամանակ մարդիկ նայեն ինձ, պրոստ ուրախանան, որ ամեն ինչից իրենց զարգավին այդ պահին, որ մենակ էլ լինեն այդ վիդեոյի վրա։ Հա, հումորայինը մի քիչ մակ ավելի տրեբումը չեմ շտոտը դրուգոյը, չոր ուշ մի բան նկարես, անիմաս, մարդ միշտ կայեք հումորային, ինք իրա ժապտալով համար։ Տիկտոքի մեջ այդ ինձ բան նկարեցի, որ ես ինտերնետում այդ ինձ բան չլիներ, որ մեկը վերցներ լապատկան ու ինչ-որ մի հատ վիդեո նկարեր, չկար իմ բան, ես արեցի, սա ու նայում եմ միշտ մարդիկ ուզում են ինպես է անեն, շատ վիդեոներ կան, որ ես եմ արել գցե, իմից հետո մարդիկ վերցրել են տե, հանակ են անում, թե ինչ են անում, բայց էդի ես, իմ գործն է էդի։ Ես հիմա եթե ուրիշ մի բան նկարեմ, ինձ կթվա, որ ինձ էդին չես ազի։ Надо делать то, что тебе по лицу подходит. Самое главное это. Ես ոչ մեկին չեմ նմանապես բաներ նկարեմ, ինչ որ թազա բաներ անում, չելենջա, մելենջա, էդի, էդ ինձ բաներ ես չեմ անում։ Ես ունեմ իմը, որ ես իմով ես գնում եմ առաջ։ Շատերն են կարողանում TikTok-ի միջոցով աշխատել որոշակի գումար։ Հետաքրքրությունից ելնելով Արկադիին եւս ուղեցինք հետեւյալ հարցը. արդյոք նա նույնպես վաստակում է գումար իր տեսահոլովակների շնորհիվ։ Պատասխանը հետեւյալն էր. Ամենագլավնի հարցը TikTok-ա եթրում մենակ է դա։ Ասեմ, ամեն մարդ մի ձևի կարող աշխատի, ես չէ։ Շատ ինձ առաջարկել են ռեկլամանեմ, չեմ արել։ Միշտ գրում են, միշտ ասում են արեսի, ասում եմ, հլե էտի ինձ պետք չի։ Ես իմ չապին հլե չեմ հասցե, որ ասեմ, արդեն ես պետք ինձ ռեկլամանեմ, բան։ Չէ, ես ուզում եմ հիմա ունենամ միլիոն հետևորդներ։ Ամենաառաջի առաջորվանից որ ես նկարեր գցել եմ, ասում ես պիտի ունենամ միլիոն հետևորդներ։ Երբ որ այն ժամանակ ունեցա, ախր դատամ ուժը վիդնա բույ։ Բանց շատ մարդիկ կան, որ կարան քեզ ավելի շատ դուխն տիպե պատավաճ, որ տոքը վկերյոտ պաշվով։ Շատ մարդիկ կան, կարան քեզ պետ չի, միարա, էդի, չէ, այմ ամենա մեծ խորորդ տվողը սեղի, իմ հարազատ աղբերս, ասելա, եթե ուզում ես արա, այդ բանը ես կարամ քեզ ասեմ կամ արա կամ միարա, ասելա արա, ստացվի, չտու գիտես, ու միջև էսօր ինքինց օգնումա, թե վիդյո նկարելու մոմենտով, թե ինչ-որ մի բան, դաժե մի հատ կարող է իմանակ վիդյոն, ասում եմ, երբ եմ ուզում ես պսակվեմ, էդի ինքնա ինձ, ասյոր ես վիդյո նկարենք, էդի եղել է իրահորինակը, ես չեմ եղել, ու պապահի տակ արել եմ համեդա ինձ ծննդա օրը նկարել եք ու շատ մարդիկ ասում են, ճանաչում են, ասում են, էդ տղային օր, որ ուզում էր պսակվել։ Միշտ հումորային, դպրոցական եղել եմ հումորային, ամեն տեղ հումորային, ապրում եմ հումորային։ Արեցեք ձեր բանը, որ ձեր մեջը կա, մի կպահ է, մի օր էդ պետք անպայման դուս գա ձեր մեջից, ես էլ ամանչում էի, ասում է, ով, ինչ կանեն, ինձ ասարի նկարեն, կսեմ, չէ, չեմ, 4 տարեկան երեխան ինձ ճամփես բացեց, ու ուզում եմ հանեմ իմ արդեն ոչ թե վիդեո նկարեմ, хотя бы снимать короткометражный кинофильм իմ կյանքի պահով, որ ոնց եմ եղել, որտեղ եմ ապրել, ինչ եմ եղել, ինչ այդ, ու կարծես բիոգրաֆիա ժիզնի, чтобы ես սաղի իմ ձերով գրեմ ու ես հանեմ։ Спасибо вам за приглашение, мне было очень приятно. Я надеюсь, еще мы увидимся, это не будет ни первый, ни последний раз. Второй раз я у вас появлюсь, тогда будет, когда у меня будет миллион подписчиков. Это, наверное, скоро будет. Можете через месяц. Спасибо вам огромное. Мне это очень приятно. Это мой первый интервью. Я надеюсь, что она не будет с этим заканчиваться. Все больше и больше будем встречаться с вами. Я остался доволен вами. Արկադի Սերոփյանի TikTok-յան էջն ունի մոտ 200 000 բաժանորդ,
սակայն այս թվերը օրորի աճում են։ Նա վստահ է, որ հետաքրքիր ծիծաղաշարժ տեսանյութերի շնորհիվ նա կկարողանա գերազանցել 1 միլիոն հետևորդների քանակը։